Հետևիր սրտիդ ձայնին, այն քեզ ուզում է տանել անհայտ հեռուներ, վայելիր աշխարհի չքնաղ քաղաքներն ու արևոտ լողափերը նոր զգացողություններով, նոր համերով։ 2026-ը թող լինի հույսերի, մոտիվացիայի, նպատակների իրագործման տարի։ Եվ հիշեք, ամեն ինչ սկսվում է մեկ որոշումից։ Նոր տարին գալիս է նոր հնարավորություններով ու արկածներով։ Քո հաջորդ արկածը մեկ թռիչքի հեռավորության վրա է։ Travel with M 095 89 20 48։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին ես զրուցելու եմ Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, հրավերն ընդունելու համար։ Դուք նախորդ տարվա ընթացքում տարբեր առիթներով մեր հանրության լրատվամիջոցների ուշադրությունը հրավիրել եք հանրության լայն զանգվածի աղքատության հանգամանքի վրա, հարյուր հազարավոր մարդիկ տարական հարցեր լուծելու խնդիրներ ունեն, մարդիկ սոված են քնում, մարդիկ դեղորայքներ գնելու հնարավորություն չունեն, հա։ Բայց ինձ մոտ ստեղծվել է տպավորություն, որ մենք և լրատվամիջոցները մեծ մասամբ, հա, և քաղաքական գործիչները ապրում են սոցիալական առումով կեղծ Հայաստանում, այսինքն այն մարդիկ, որոնք խնդիրներ ունեն, տեսանելի չեն և ցավոք սրտի և մեդիաներում, և քաղաքական խոսույթում, հա, և դա հատկապես տեսանելի դարձավ, երբ իշխանությունները որոշեցին իրենք իրենց պարգևատրել միլիոնավոր դրամներով, հա, մինչև 18 միլիոն դրամ պարգևատրում ա եղել Նիկոլ Փաշինյանի դեմքով, և սա խոսում է ինչի մասին, որ իշխանությունը իր հերթին լրիվ կտրվել է իրականությունից, հա, 7-8 միլիոն դրամ ստացող նախարարը ասում է, դե նա թոշակառուներին էլ մենք քեշբեքի հնարավորություն ենք տալիս 3-4 հազար դրամ։ Ձեր գնահատմամբ ինչպե՞ս է հասարակությունը ընկալում այս թանկացումների, սոցիալապես վատ իրավիճակի ֆոնին իշխանության այս շռայլությունները։ Աղքատությունը շարունակում է մնալ Հայաստանի կարևորագույն, հա, կասեի, ռազմավարական խնդիրներից մեկը, որովհետև ինքը ոչ թե զուտ տենց սոցիալ-տնտեսական կամ վիճակագրական երևույթ է, ինքը ծանր պատճառահետևանքային կապ է։ Տասնամյակներով այս կուտակված աղքատությունը, հաճախ նաև ասում եմ, այդ աղքատության ժառանգականություն, որտեղ ընտանիքներ կան, որ աղքատ են եղել, հիմա երեխաներ ունեն էլի աղքատ, որը անդրադառնում է բոլոր ոլորտների վրա, հա, կրթություն, առողջապահություն, կրթությունից հետո տնտեսություն, անվտանգությունը, մենք ունենում ենք մի հասարակություն, որը մրցունակ չի դառնում, որովհետև երբ որ մեկ քառորդը աղքատ է, ընդ որում սա պաշտոնական տվյալներով, նու պաշտոնական տվյալներով նկատի ունեմ այն մեթոդաբանությունը, որը կա, իշխանությունն է դրել, հա։ Նու, կա, հա, ընդունված մեթոդաբանություն է, որտեվ այդ ծախսերի կամ եկամուտների այդ միջինացված թիվն են վերցնում, որովհետև սպառողական նվազագույն զամբյուղը եթե վերցնում ենք 82 հազար դրամ, եթե այդ շեմով են գնում, դա արդեն մոտ երկու անգամ հələ մի բան էլ ավելի, մոտ 60%-ի չափ է լինում, որ մարդիկ սպառողական նվազագույն զամբյուղից քիչ եկամուտ են կարողանում վաստակել։ Հետևաբար այդ տեսանկյունից շատ ծանր է վիճակը և հասարակության բոլոր շերտերում, հա, բոլոր բնակավայրերում, այնպես չէ, տենց Երևանը տարբերվում է այդ մասով, բոլորի շրջապատում, հա, բարեկամներ, հարևաններ, ընկերներ, ցավոք, նման ընտանիքներ կան, իսկ աղքատ ընտանիքը սկսում է ստանալ վատ կրթություն, վատ առողջապահություն ու գնալով ինքը անդրադառնում է ամբողջ հասարակության վրա։ Ինչ վերաբերում է իշխանության կողմից այս պարգևավճարներ ստանալուն, այս տենց խայտառակություն ասելը մեղմ է, ընդ որում դրա մասին հələ մի հատ է գլուխ գովամ, փոխանակ գետինը մտնե։ Արդյոք այն մի ծայրահեղությունն էլ, հա, այդպես մի դրամով կաշխատենք, այդ էլ մի ծայրահեղություն է, այսինքն այս երկու ծայրահեղությունները միշտ բերում է նրան, որ այս խոսակցությունները մնում են ուղղակի տենց ինչ-որ քաղաքական կամ մեդիա տիրույթում։ Իսկ պետական պաշտոնյան արդյոք պետք է ստանա բարձր աշխատավարձ։ Այո, բայց պետական պաշտոնյան պետք է ստանա բարձր աշխատավարձ բացառապես այն դեպքում, երբ իր պարտականությունները կատարում է։ Հիմա խոսում են, թե մենք էս ենք արել, էն ենք արել, հիմա նույն մասնավորի օրինակը բերենք։ Հիմա այդ պետական պաշտոնյան կամ մասնավորն, որ աշխատում է, պարգևավճար երբ է ստանում, երբ որ, այսպես ասած, պլանը գերակատարում ես։ Հիմա այս մարդիկ 21 թվականին խոստացել էին, որ աղքատությունը 26%-ից պետք է դառնա 13%։ Հիմա 23% է։ Այսինքն այս մարդիկ իրենց խոստում են, երբ որ մարդը խոստումը չի կատարում աշխատողը իր պարտագործից, ազատում են։ Ոչ թե հենց մի բանը Փաշինյանն ինքն է ասել, ասեմ մենք 7 տարի նույն դասարանում ենք Հա, հիմա առաջի դասարանում մնացողին, 7 տարի առաջի դասարանում մնացողին ինձ թվում է գովասանագիրք ասած։ Դե դպրոցից հանում են, որտեվ չեմ կարծում, որ 8-րդ տարում հələ մտածում են, որ կարող է մի հատ էլ թողենք էլի առաջի դասարանում, կարող է տեղափոխվի երկրորդ դասարան։ Այն ինչ որ անում են այս իշխանությունները այդ պարգևավճարների մասով, խայտառակություն է, այդ էս մանիպուլյացիա, դե լավ, հիմա ասենք էս դա սկսում են, չէ, դե էս 18 միլիոն դրամը կամ 20 միլիոն դրամ, տենց 6 դրամ կհասնի ամեն թոշակառուի, Էդ էլ է սխալ մոտեցում, որովհետև ոչ մեկ չի ասում, տենց թոշակները մի օրում կարելի է սարքել 500 000 դրամ, բայց այդ քայլ առ քայլ պետք է գնալ, հազար հատ սոցիալական խնդիրներ կան ու հազար հատ ծախսեր կան անիմաստ, որ փոքր-փոքր կարելի է կարգավորել։ Պարոն Առաքելյան, դուք ասում եք պիտի նախարարները լավ վճարվեն, ես համաձայն եմ ձեզ հետ, պետական պաշտոնյաներ, բայց արդյոք 1.5 միլիոն դրամը Հայաստանի պայմաններում լավ վճար չի։ Չէ, ես նկատի ունեմ պետք է լավ վճարեն, եթե, այստեղ կարևոր է, եթե Հա, եթեի մասին դեռ խոսենք, բայց եթե անգամ, ասենք, Չէ, լավ ասենք զուտ աշխատավարձը Հայաստանում 1.5 միլիոն դրամ ստացող արդյոք շատ բարձր աշխատավարձ է, որովհետև նույն միջին աշխատավարձը 300 000, ընդ որում կեղտոտ մոտ 250 000 դրամ, այսինքն միջին աշխատավարձից 6 անգամ ավել աշխատավարձ է 1.5 միլիոնը, բայց սա էլ է շատ անընդունելի։ Այդ 1.5 միլիոնը, որ ամեն ամիս ստանում են, այնքան սենց չեն կարողանում ներկայացնեն, բայց եթե տենց ազնիվ դուք պետքա ստանաք այդ 1.5 միլիոնը, ինչի օրենքով չեք սարքում 1.5 միլիոնը։ Օրենքով նախարարի աշխատավարձը մոտ 500 թե 600 հազար է, չեմ հիշում, այն մնացած ավել մասը ամեն ամիս հավելավճար է։ Հա, փնթի մի հատ որովհետև պիտի այդ պարագայում նվազագույն աշխատավարձը բարձրացնեն։ Հա, բա հելեք ասեք, հա, հելեք ասեք, Ժորժ ջան, մենք ձեր աշխատավարձը չենք ուզում բարձրացնել։ Նայեք, այդտեղ շատ կարևոր բան ենք ասում։ Հաճախ ասում ենք, որ եկեք կապեք ցուցանիշին, օրինակ ասեք նախարարի աշխատավարձը պետք է լինի, չասեմ, նվազագույն թոշակից 10 անգամ ավել։ Այսինքն որ կառավարությունը շահագրգռված է լինում, որ ուզում եք ստանաք 5 միլիոն, ուրեմն նվազագույն թոշակը սարքեք 500 000, այդ կապը պետք է լինի։ Պետք է կապը լինի նվազագույն աշխատավարձ։ Այսինքն նախարարի աշխատավարձը, ասենք նվազագույն աշխատավարձի, ասենք տասնապատիկն է, բայց ոչ թե 30, 40-ապատիկը։ Երբ որ դու դնում ես քո աշխատավարձը, կապում ես այն ցուցանիշների հետ, որը վերաբերում է բնակչությանը, այդտեղ երկկողմանի մոտիվացիա է դառնում։ Մարդն էլ ասում է, նայեք, մեր աշխատավարձը 5 անգամ բարձրացրել են, արդար է, որ իրանցն է բարձրանա կամ մեր թոշակը բարձրացրել են, բայց երբ որ այդ կապը խզվում է, ընդ որում Հայաստանը այդ մասով էլ լուրջ խնդիր ունի։ Խնդիրը ոչ միայն աղքատությունն է։ Հիմա կարանք ասենք, դե ռեսուրսների տարբեր կան, չէ՞, աշխարհում աղքատ երկրներ։ Մեր մոտ շատ լուրջ խնդիր է եկամուտների բևեռացումը։ Այսինքն մեր մոտ կան աղքատներ ու մեկ է կան ծայրահեղ հարուստներ։ Այսինքն ամենահարուստ 1%-ը ու ամենաաղքատ 1%-ը կամ Լրիվ թեկուզ Մումբայ է։ 10%-ը, այսինքն այդ եկամուտների բևեռացումն է մեր ամենալուրջ խնդիրը։ Պարոն Առաքելյան, Ու կնայեք, այս համակարգը, երբ որ դու այս ձևով տնտեսություն ու սոցիալական քաղաքականություն ես վարում, հարուստները ավելի են հարստանում, աղքատները ավելի են աղքատանում։ Նիկոլ Փաշինյանը ինչ է ասում պարգևավճարների մասին, բարձր վճարների մասին խոսելիս, ասում է, քանի որ Հայաստան մեծ փողեր են գալու, մենք շատ բարձր վարձատրություն ենք տալիս նախարարներին, որ իրենց աչքը չքաշի կաշառք վերցնեն։ Այսինքն գլխանց կաշառում են պաշտոնյաներին, որպեսզի նրանք ուրիշներից կաշառք չվերցնեն, բայց այստեղ ուրիշ հարց է առաջանում։ Դե այդ պարագայում ուրեմն եվրոպական երկրներում, Ճապոնիայում, Միացյալ Նահանգներում կաշառքի համար մարդ չպիտի նստած լիներ, չէ՞։ Հա, չէ, Կոռուպցիայի համար մարդ պիտի նստած չլիներ, որովհետև այդ երկրներում արդեն այն գլխից բարձր աշխատավարձ կա, բայց կա նաև մեծ փողեր ու կան նաև մեծ փողերի համար նստած պաշտոնյաներ։ Այսինքն սա ի՞նչ դեմագոգիա է, տրամաբանություն է։ Այսինքն նախ այդ կաշառակերության համար չի կարելի բերել այ մոտիվացիա։ Կաշառակերության համար պետք է դու մեխանիզմներ դնես նախարարների կամ աշխատանքի իր ֆունկցիաների վրա, առավել ևս որ այդ իր ասած մեծ փողերը հաստատ այդ իրանց 6-7 միլիոն դրամ պարգևավճարներից շատ ավելի մեծ է, միլիոնների մասին է խոսքը, շատ էլ լավ ծաղկում է կոռուպցիան այսօր տարբեր մակարդակներում, մի մասի նկատմամբ նաև հենց իշխանությունն է մատուցում, չէ՞, այսօր ավելի շատ քրեական գործեր երևի ներկա իշխանության ներկայացուցիչների դեմ կա, քան նախորդ կոռուպցիոն սկանդալների մասով, էլ չասած նաև են ներքևի մասում, ՊԵԿ-ի աշխատողներ, այսինքն համակարգները, երբ որ դու դնում ես, այդտեղ էլ կապ չունի, հիմա աշխատողը 100 000 է ստանում, թե 10 միլիոն կաշառք վերցնողը կվերցնի, իսկ եթե դու կարող ես մեխանիզմներ դնես, մոտիվացիան այն չի։ Այո, պետք է ինչ-որ, էլի եմ ասում, նորմալ վարձատրվի, բայց այդ նորմալ վարձատրությունը չի կարող վերաբերվի կառավարությանը։ Նորմալ վարձատրությունը պետք է վերաբերի երկրին։ Այսինքն քո երկրում, եթե նվազագույն աշխատավարձը 75 000 դրամ է, նվազագույն թոշակը 36 000 դրամ, այդտեղ չի կարող խոսք գնա պետական պաշտոնյաների բարձր աշխատավարձի մասին։ Եկեք վերցնենք, համեմատենք այդ մյուս երկրները։ Մեզ վերջերս մի հատ հետաքրքիր բան կար, կհիշեք։ Այն Նիկոլ Փաշինյանի մեքենայի համարանիշը որ տենց փոխեցին։ Եվրոպական ստանդարտներ։ Հա, կառավարության հիմնավորումն եմ կարդում կառավարության որոշման նախագծի, գրած է, որ վերցրել է Իսլանդիայի ու Շվեդիայի մոդելը։ Բառացի կառավարության որոշման մեջ գրած է Իսլանդիայում, Շվեդիայում սենց է, այս մեկը գրած։ Բա եկեք այն մնացածն, եկեք այդ թոշակներն է Իսլանդիայի, Շվեդիայի մոդելը վերցրեք, աշխատավարձն է վերցրեք, էլի, բայց այդ համարը Իսլանդիան, Շվեդիան հիշում եք, բայց երբ որ խոսքը վերաբերում է աշխատավարձին, թոշակին, դե մենք տենց հələ նոր զարգացող երկիր ենք։ Դե չեն ուզեցել գրել, որ Դուբայի շեյխերի օրինակն են վերցրել, Իսլանդիայի անունն են տալիս, որ տրամադրությունները Մի բան գրեք հա տենց։ Այո, պարոն Առաքելյան, տեսեք, այս մարդիկ ինչ են ասում, ասում են, մասնագետները, եթե բարձր աշխատավարձ չստանա, նրանք կփախնեն մասնավոր ոլորտ, որտեղ այնտեղ շատ բարձր են վճարում։ Դուք վաղուց եք ճանաչում ԿՊԱ-ականներին։ Այնտեղ մինչև 2018-ը կային մասնավոր ոլորտում, գոնե շատ էին նրանց թիվը, որոնք, ասենք, այնպես թվեր էին ստանում, էլի, ուղղակի զոհողություն են արել, եկել են կառավարություն։ Այդ մասով այն օրը տենց մտեն կենսագրություններով էինք անցնում, երևի այդ ամբողջ կառավարություն, ազգային ժողով վերցնես ԿՊԱ-ականներին, բացի 2-3 հոգու կենսագրությունը վիզիտկի չափ է, անուն ազգանուն պաշտոն էլի, այսինքն նորմալ կենսագրություն ունեցողները ԿՊ հետ կապ չեն ունեցել։ Ի սկզբանե էլի։ Հա, եթե հա, կան մի երկու հոգի ինչ որ մասնավոր ոլորտում աշխատել են, բայց մասնավոր ոլորտում աշխատել ու բարձր աշխատավարձ ստանալը դեռ չի նշանակում, որ տենց նախարար կամ բարձր պաշտոն կարող են զբաղեցնել։ Իհարկե չկա, ես վստահ եմ, որ նաև լրագրողները բազմիցս այդ ուսումնասիրությունները արել են հայտարարագրման տեսանկյունից։ Այսօրվա ԿՊԱ-ականների 90, նույնիսկ 99%-ի աշխատավարձը, նույնիսկ պարգևավճարը չեմ ասում, են ստանդարտ մոտ 500-600 հազար դրամ պատգամավորի կամ նախարարի աշխատավարձը շատ ավելի բարձր է, քան իրանք 18 թվին ստացել են, որովհետև միշտ 500-600 հազարը զրոյից բարձր է։ Ժողովրդական մի խոսք կա, չէ, որ ասում են, շատ են տեսնում, հաբրգում են։ Այս իշխանությունը արդեն տպավորություն է, որ հաբրգել են։ Իրենց հետաքրքիր չի արդեն ժողովրդի տեսակետը, որտեվ միայն հաբրգած իշխանությունը կարող է իր 7 միլիոն դրամ պարգևավճարի կողքին դնել թոշակառուի 2-3 հազար դրամ, ասենք, հետ վճարը, այն էլ ոչ բոլորն են կարողանում ստանալ, հասկանալի պատճառներով, դա մի 10 անգամ բացատրել ենք երևի։ Ինչ է տեղի ունեցել Հա, ընդ որում դրա մասին կա, չէ, որ դե տենց հա հասկանում ենք, բայց դե նենց է մի հատ ասում են, որ լավ ենք արել, ստացել ենք, ձեր աշնը հանել ենք, էլի, հələ մի հատ վաղը մի 8 միլիոն է, վաղն ենք ստանալու։ Այսինքն ստեղ ոչ միայն այդ պարգևավճար ստանալու փաստն է, այլ դրա մատուցումը էլի, հələ որ մինչև էս է պիտի ստանայինք։ Հա, խոսում են, չէ, տենց խաղաղություն ենք բերել, պարգևավճար ենք ստանում, այսինքն Արցախը հանձնելու համար մարդիկ պարգևավճար են ստանում փաստացի։ Հա, իրանց վարքագիծը վերջին տարիներին կտրուկ փոխվել է, ցավոք պետք է արձանագրենք, այն աղետը, որ բերեցին երկրի գլխին ու դրանից հետո շարունակում են մնալ իշխանության, նաև ընդդիմության, մեղմ ասած, ոչ արդյունավետ աշխատանքի պատճառով, այդ մարդիկ լկտիացել են, որ եթե մենք կարողացանք Արցախը հանձնենք, երկիրը բերենք, սենց աղետի մարսեցինք, ասենք, այս 7 միլիոն պրեմիայի համար ինչ գալու են մեզ այս կաբինետներից դուրս շպրտեն։ Իհարկե չէ, այսինքն այն ինչ որ արեցին այս տարիների ընթացքում, էս հա տենց հա մի հատ երկու հոգի կոմենտ կգրի, կանցնի կգնա, ու իրանք էլ հա իրենց համարում են, որ լավ են աշխատել, հալալ է իրանց, հիմա ստանում են պարգևավճար, բայց շատ հաճախ իշխանության կորուստը հենց հասնում է այն պահին, երբ որ արդեն այնքան են իրականությունից կտրվում ու սենց փոքր բաները հասարակությանը կարող է ավելի մեծ ներվային հասնել։ Ես վստահ եմ, որ այս ամեն ինչը կուտակվում է, ինչպես նախկինում է եղել, բայց փոքր կուտակումները թվում է, թե մի հատ պարգևավճարը, մի հատ թոշակի նկատմամբ սխալ խոսքը, աղքատություն եւ այլն են մեծ խնդիրներից բացի, բայց այս մի օր հաստատ տրաքելու է ու վստահ եմ, որ ընտրությունների ժամանակ այս կուտակված այս վերաբերմունքը հասարակության, որովհետեւ երբ որ կան խնդիրներ, որոնք օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով, ասենք, հասարակության հետ կապ չունեն կամ ասում են, դե լավ, էս մեծ քաղաքականություն է, բայց երբ որ մարդը տեսնում է, որ ինքը տենց հացի փող չունի, պարտքով է ապրում ու մեկը լկտիաբար իր պարգևավճարներից է խոսում, դրա նկատմամբ հասարակության բացասական ընկալումը ինչքան է համարենք, որ այն արժեքը չունի, ինչ որ պիտի ունենար, ենթադրենք Արցախի կորուստը, բայց շատ հաճախ այդ ամեն ինչ են որ կուտակվում, կուտակվում, մարդկանց մոտ միանշանակ բացասական ընկալում է տալու, որը իշխանությունների նկատմամբ պատասխանը հաստատ ցույց են տալու։ Գանք ընդդիմությանը, դուք էլ ընդդիմադիր կուսակցության համահիմնադիրներից մեկն եք, ընդդիմադիր կուսակցություններից մեկը եւ ըստ մամուլի նաև քննարկումների մեջ կա։ Ընդդիմությունը ինչ շանսեր ունի։ Ընդդիմությունը արդյոք գործընթացին, սպասվող ընտրական պրոցեսին մոտենում է ամենայն լրջությամբ, իր խորքերով, շերտերով, որովհետև մենք տեսնում ենք, չէ, արդեն երկրորդ այսպես արտաքին քաղաքական միջամտությունը տեղ ունեցավ։ Հական Ֆիդանը դրանից առաջ Կայա Կալասն էր հայտարարում եւ Ֆիդանը Թուրքիայի արտգործնախարարը շատ ուղիղ հայտարարեց, որ իրենք աջակցում են Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությանը եւ դիվանագիտական լեզվով ասեց, որ դա պիտի Նիկոլ Փաշինյան պիտի մնա իշխանության, ասելով, որ այդ քաղաքականությունը պիտի շարունակվի։ Ընդդիմության դե տարբեր թևեր, ուժեր կան, կարող եմ ասել, մենք ընտրությունների կարևորությունը միշտ բարձր են գնահատել, ամենայն հարգանքով մինչև այսօր տեղի ունեցած ոչ ընտրական գործընթացներին, բայց ավելի շատ վստահություն ենք ունեցել, որ ընտրություններն են ամենահավանական մեխանիզմը, որով կարելի է Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Այդ տրամաբանությամբ այս ընտրությունը մեր համար բնական հանգուցակետերից մեկն է, կարևորագույն։ Ունենք խորհրդակցություններ որոշ ուժերի հետ, այս պահին զերծ կմնամ ասել, քանի որ դեռ ամբողջական չէ, եւ կարծում ենք, որ ընդդիմությունը մի քանի բևեռով մասնակցելու պարագայում կունենա լավագույն արդյունավետությունը։ Որոշ ընդդիմադիր գործիչներ կան, մարդիկ, որ տենց ընդդիմության միասնական միավորման մեկ թիմով մասնակցելու Դա հնարավոր տարբերակ է։ գաղափար են տալիս։ Նայեք, տեսեք, քաղաքականության մի կարևոր սկզբունք պետք է որդեգրեն առավել ևս ընդդիմադիրները։ Հասարակությանը չհրամցնեն ակնհայտ միֆեր։ Այսինքն բաներ կան, որոնք անհնար են։ Հիմա նույնիսկ դրա արդյունավետությունը դնենք մի կողմ, հա։ Հիմա արդյոք եթե ընդդիմությունը կմիավորվի մեկ միասնական ճակատով կմասնակցի։ Եթե դրա հավանականությունը ձգտում է զրոյի այս պահին օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով, որը տենց է, բոլորս է գիտենք, սկսած հակասություններ, հիմա էլ կարևոր հիմնավորումները չասենք, որ հազար հատ ռիսկեր կա, հա, եւ գաղափարական, եւ տարբեր մարտավարական, որ այդ համագործակցությունը հաջորդ օրվանից կարող քարուքանդ անի պետությունը։ Այդ դնում ենք մի կողմ։ Բայց եթե դու գիտես, որ դա անհնար է, չէ, դրա հավանականությունը զրո է, այսինքն այդ ուղղությամբ զրոյական աշխատանք է տարվում, եթե տարվել է, արժանացել է մեծ դիմադրության։ Երբ որ դու այդ թեզը հրամցնում ես հասարակությանը, հասարակության մոտ ձևավորում է սպասում, ու երբ որ այդ տեղի չի ունենում, հասարակությունը գնում է հերթական հիասթափության։ Այս մոտավորապես այնա, որ հեսա մի ամսից իշխանափոխություն ա ալնում, մի շաբաթից իշխանափոխություն ա ալնում, ու երբ որ հետո գալիս է մի ուժ, որը այդ պրոցեսի հետ կապ չունի, հասարակությունը ասում է, դե ձեր նմանը եկել էին, մեծ-մեծ խոսում էին։ Հիմա հասարակությունը պետք է հստակ ունենա այն պատկերը, ինչը որ կարա տեղի ունենա։ Ընդդիմության ամբողջական ճակատով գնալու միֆը ծառայում է բացառապես իշխանություններին, ովքեր այդ թեզն են առաջ տանում, քանի որ դա բերում է հասարակության մոտ հիասթափություն։ Ընդդիմության մոտ կան ակնհայտ մի քանի բևեռներ, որոնք ունեն որոշակի գաղափարական տարբերություններ, որը նորմալ է։ Նաև սրանով հասարակությունը կարա կատարի ընտրություն, որովհետև քաղաքական ուժերի մեծ մասի մոտ կա բավականին մեծ հակառեյտինգ։ Այսինքն մարդը այս ուժին չի ընտրում։ Երբ որ դու գնում ես մի ճակատով, մարդկանց բերում ես, ասում ես, հա, ես քեզ ընտրում էի, բայց եթե դու այս թիմի մեջ ես, ես քեզ չեմ ընտրելու։ Դրա համար ի՞նչ պետք է անի ընդդիմությունը։ Դա ընդդիմադիր մի քանի մեծ բևեռների հնարավորություն։ Այսինքն ընտրությունը, երբ որ դու դնում ես Նիկոլ Փաշինյանի մեկի ընդդիմության մեջ, շատերը ասում են, դե լավ, թող Նիկոլ Փաշինյանը մնա։ Ընտրությունը պետք է անենք ընդդիմության մեջ։ Այսինքն ժողովուրդը պետք է հասկանա, որ Նիկոլ Փաշինյանին չընտրելը արդեն փաստ է։ Ու անընդհատ այդ որ հարցը տալիս, ասում է, բա ում ընտրենք, այդ բա ում ընտրելու տարբերակները 4-5 տարբերակ դու պիտի տաս, որ մարդը ընտրություն կատարի ընդդիմության ներսում, ոչ թե ընդդիմության եւ իշխանության միջեւ, որտեւ հասարակության ճնշող մասը Նիկոլ Փաշինյանին նաեւ ընտրում է, Նիկոլ Փաշինյանի ընտրողների ճնշող մասը, որովհետեւ վախում է անորոշությունից, վախում է ինչ-որ նախկինների վերադարձից։ Մի մասը կողմ է, մի մասը դեմ է։ Հետեւաբար, երբ որ մենք կարողանանք որպես ընդդիմության տարբեր բևեռներ նաեւ կոչ անելով մեր գործընկերներին, ունենալով նաև հակասություններ, եկեք հենց այդ հակասություններին էլ նորմալ քաղաքական տեսանկյունից ներկայացնենք հանրության, ասենք, ժողովուրդ ջան, 3-4 առաջարկ ունենք քաղաքական։ Այս մարդիկ սենց են պատկերացնում երկրի ապագան, այս մարդիկ սենց, այս մարդիկ արտաքին սենց կողմնորոշում ունեն, տնտեսական սենց կողմնորոշում։ Հասարակությունը, երբ որ ընդդիմության մեջ ընտրություն է կատարում, դրա հավանականությունը իշխանափոխության շատ ավելի մեծ է, ու նաև շատ կարևոր բան կա, որ բոլոր այն քաղաքական ուժերը, ովքեր այս պահին գոնե ռեալ տեսնում են, որ շեմը հաղթահարելու խնդիր ունեն, մեծ կարևորություն կա, որ այդ ուժերը իրենց ամբիցիաները դնեն մի կողմ, հասկանան, որ հիմա այս պահին չունեն այդ ռեսուրսները շեմը հաղթահարելու կամ իշխանափոխություն անելու, ոչ մեկ չի փնովում կամ ասում, «Ա, դե լավ, դուք ինչ ուժ եք», հա, հիմա մենք էլ ենք մեր շանսերը ռեալ գնահատում ու գնում ենք համագործակցության, տենց կարելի է մեծ-մեծ խոսալ, վերջում տենց երբ որ գումարում ես, պարզվում է ընտրություններին մոտ մի 4-500% ձայն է հավաքվում, բայց վերջում շատերը չեն հավաքում։ Եկեք այդ ամբիցիաները դրեք մի կողմ, դաշտում բազմաթիվ ուժեր կան, բևեռներ են ձևավորվում, բայց 3-4 բևեռով եթե մենք գնանք ընտրության, իսկ այն փոքր ուժերն էլ ինչ որ ձևով աջակցեն, համագործակցեն այդ ուժերի հետ, մենք պատրաստ ենք, մենք ամեն օր բառացիորեն ամեն օր այդ բանակցությունների մեջ ենք, տարբեր ֆորմատներով, տարբեր ուժերի հետ մեր ամբիցիաները դնելով մի կողմ, որովհետև խնդիրը շատ ավելի ծանր է։ Եթե լիներ նորմալ քաղաքական դաշտ, պետությունը արտաքին սենց մարտահրավերների առաջ չկանգներ, կարելի էր ասել, դե լավ, ընտրություն է, հիմա այս անգամ չի ստացվի, մյուս անգամ կստացվի, բայց սա փողոցում միտինգ անել չի, որ այսօր մարդ չհավաքվի, մի հատ էլ մի շաբաթից փորձենք։ 26 թվականի ընտրությունները պռավալ տալը ու դրանից հետո գնալ 31 թվի ընտրությունների մասին մտածել, հələ հայտնի չի, թե 31 թվի ընտրություններին Հայաստանի ընտրատարածքներից քանիսը կմնան։ Հասկանալի։ Դուք դրա շանսը տեսնում եք, որ ձեր պատկերացած սցենարով Այդ մենք տեսնում ենք, այո, հավանական, որ այդ մոտ 3-4 պայմանական, հա, մինչև 5 բևեռ ազդեցիկ, որոնք հնարավորություն ունեն պարլամենտում հայտնվելու, մի քանի սկզբունքի շուրջ գալու համաձայնության, իրար գոնե չվնասելու, նաև հետընտրական համագործակցությունով։ Ընդ որում, էս էլ է շատ կարևոր, նայեք, անդադ մենք խոսում ենք այս անձի իշխանությունից, չէ՞, հիմա տենց Նիկոլ Փաշինյանը մենակով կառավարում է, էս է անում, դրանից առաջ էլ նախագահի ինստիտուտը, սահմանադրության փոփոխության հարց է քննարկում։ Բայց այսօրվա իրավիճակում ակնհայտ է, որ այսօր ոչ մեկ 50%-ից ավել չի կարողանալու հավաքի, այդ գոնե կարծում եմ բոլորը ընդդիմադիրներն են ընդունում։ Ու մենք ունենալու ենք մի պատկեր, որ հաջորդ իշխանությունը ձևավորվելու է մի քանի ուժերի կոալիցիայով, ու հաջորդ իշխանության ձևավորման արդյունքում պայմանական վարչապետի պաշտոն զբաղեցնող անձը խորհրդարանում կարող է ունենալ, ասենք, 7 պատգամավոր կամ 14 պատգամավոր, այսինքն ինքը չի ունենալու մեծամասնություն, ու արդյունքում մենք ինչ ենք ունենալու։ Կառավարություն, որտեղ կա վարչապետ մի կուսակցությունից, ու պարլամենտական մեծամասնություն, որտեղ կան 3-4 ուժեր։ Ու վարչապետը այլևս չի կարողանալու պատգամավորներին թելադրի, ուժային կառույցներին թելադրի, որովհետև իր կոալիցիոն գործընկերները, որոնք վարչապետ չեն, բայց պարլամենտում կան, սկսած բյուջեի, սկսած օրենքների մասով, չեն լինելու վարչապետի ազդեցության տակ, ոնց այսօրվա իշխանությունն է։ Ու սա էլ է կարևոր, որ շանս է առաջին անգամ ի վերջո Հայաստանում ձևավորվել խորհրդարանական իշխանություն։ Այսինքն, որ խորհրդարանում ձևավորված 3, 4, 5 ուժերը իրական իշխանություն կունենան, իսկ վարչապետը կլինի ուղղակի մարդ, որը ուղղակի զբաղեցնում է այդ պաշտոնը, ինչպես բազմաթիվ պաշտոններ, եւ այդ սուպեր վարչապետությունը նույնիսկ այսօրվա սահմանադրությամբ էականորեն կկոտրվի։ Շատ լավ, շնորհակալ եմ, Ես էլ պարոն եմ Առաքելյան։ Ես հիշեցնում, զրուցում էի Մեսրոպ Առաքելյանի հետ, տեսություն, կհանդիպենք։